նախթույլ տվեք ձեզ բացատրեմ, թե ինչի չի կարելի սրանց ընդհանրապես ընտրել։ Բոլոր տեղերը բացում եմ, ես թղթերը բացում եմ, Սերժի խոստումները 4 տարի, 5 տարի առաջ որ տվելա։ Առաջ Հայաստան, հա, հիշում եք այդ զնգը։ Հիմա այս կարդան 14-ատ կետ էր ամփոփել, ու այս հեքիաթը բոլորի գլխին կարդում էր, հավաքում էր ժողովուրդը, հելնում էր բեմ, կարդում էր։ Եթե մի կետ արելա, կթքեք երեսիս, կամ էլ ասեք, սխալ ես, թող գնա, արելա։ Ասեմ ձեզ, այնուամենայնիվ, հալալ ամեզ, որ դիմանում ենք սրան։ Ուրեմն այդ մարդը գրելա, կրթությունը կլինի շարունակական, որակյալ, հասանելի, գիտելիքներ լինելու, հարստանալու, հուսալի ճանապարհը։ Ձեզանից քանիսը պրոբլեմ ունի երեխեքի ուսման վարձը տալու, բացեր բարձացրեք։ Վախում եք, ոստիկաններից եք վախում։ Նրանց հարցերը լուծվելու է, շուտով լուծվելու է։ Հա, ես իրակետ եմ կարդում, ես ուրիշ բան չեմ կարդում։ Հայկական ընտանիքների եկամուտեն առավոտը կկրնապատվեն, քանի հոգու եկամուտն է կրնապատվել։ Ձեր բարձրացրեք, այն մարդ ասեմ, ես ներողություն։ Կա մեկը, որի եկամուտները կրկնապատվել են։ Չկա։ Կա, ջահել կա։ Արի կիսվի փորձդ, եթե կա, թե նից կատակո ձեր բարձրացրեցիր։ Արի փորձդ կիսվի, թո մարդիկ իմանան այդ ոչ ահ, քեզ հաջողվել։ Չէ, հա, տեսնում եմ, որ երեխա, բայց այնուամենայնիվ հիմա հումորի զգացումը չի կորցել այդ տարիքում, արդեն լավ է։ Ցանկացած նորաստեղծ ընտանիք կունենա բնակարան ավտոմեքենա ձեր բերելու հնարավորություն։ Որևէ նորաստեղծ թազա ամուսնացած ընտանիք կա, որ ավտոուտուն ա ստացել։ Այնտեղ կա, ասեք, կա, մենք էլ թողենք գնանք, ասեք, կներեք, էլի թողենք գնանք, կա։ Չկա։ Աղքատությունը կնվազեցվի 23%-ից 11%։ Պետք չի, որ ես ձեզ հարցնեմ, այնքան վատացել է, իրանք են ասում, 23%-ը նվազելու փոխարեն դառել է 35%։ Իրանք են ասում։ Ձեզ հարցնելու կարիք չունեն։ 8000-ից հանցագործությունների թիվը դառել է 16000։ Այն, որ ասում են, այն տարիները, մութուցուրտ և այլն, սա հեքիաթներ են պատմում մեր մասին, չէ՞։ 2000-ից ավել հանցագործություններում իրար խառնում էին։ Միայն 2 տարում ինքնասպանության և ինքնասպանության փորձերը անցյալ տարի կազմել են 647 մարդ, որից 300-ը ավարտվել այլ չեմ փրկի այդ մարդում։ Պլյուս դրան բանակում տարեկան իբր թե ինքնասպան են լինում 80-ից 200 երիտասարդ։ Այս երկրում սաղ-սաղ մահանում է 22000, 22000-ից 500 իրանց սպանում են։ Հենց եք ձեզի սպանում։ Այ վախեցել եք այդքան Սերժից։ Ինչ ա եղել ձեզ, որ գաստեղ հավաքվեք, ինչ ա եղել, էն ոնց էին բուշի վրա կոշիկ շպրտում, հանեք մի կոշիկ էլ իր վրա շպրտեք, ասեք ես ինչ ես ասում, այնք էլ, ինչ էր ես, ով ես եկել ընդհանրապես։ Բա այդ ինչ ա, մենակ թուրքի դեմ, նա գնում ենք, կռվում ենք, բա ես էլ էլ կռիվ, եթե ես կռիվը չտանք թուրքի դեմ կռվել, ինչ իմաստ ունի, հող պահել, ինչ իմաստ ունի, որ թողելու ենք գնանք, ինչ է ինք էդ 5600 զոհ տալիս, ինչի համար, հարուն ինչի, անհանդուրժելի է վիճակը, չկա, ոչ ինչ չկա, ոչ բանակ կա, ոչ զինվոր կա, մենակ գեներալներ կան, 82 հատարդը, Կիրգիզիայում 4-ը հերիքում է, մեզից 2 անգամ մեզ պետությունը, 4 գեներալը հերիքում է նրանց, մեր մոտ 82-ն են, սաղ գեներալ են, սալդատ չկա, որ այդ մարդիկ իրանց գեներալությունն անեն, պատկերացնում եք, սալդատ պիտի ճարենք այդ մարդկանց համար։ Սարդատների տին արդեն ավելի քիչ հա։ Հիմա այս վիճակից պիտի դուրս գանք, ու մենք եկել ենք ձեզ ասելու, որ հնարավոր է դուրս գալ։ Բյուջե ընդունե 5 տարի առաջ, 2 միլիարդ 800 միլիոն դոլար, ես այդ բյուջեն դարնա 2 միլիարդ 300, ժողովուրդ մենք գանք, այդ բյուջեն կդարնա հենց առաջ օրը 4 միլիարդ, մի տարի հետո կդարնա 6-ից 7 միլիարդ դոլար։ Ես ձեզ չեմ ասում, որ մենք ձեզի դրախտ կբերենք, բայց մենք պրոբլեմ չենք տեսնում, կենսաթոշակը 29000 դրամից 99 դարձնելու առանց գնաճը հաշվի առնելու, 99-ն էլ փող թիվ չի, բայց այդ հնարավոր է, հիմնադրամից 100 միլիոն դրամ հատկացնել բիզնես միջավայրի հիմնադրամին, այդ հիմնադրամներն ասածները ոչ առիճը, որ բյուջե է,
Պարզապես եթե փողեն որ բյուջե չեմ միացնում իր անկերներին դրելա գործի։ Ուրեմն 100 միլիոն դրամ տալիս է Երևան քաղաքում երկու ինչ անեն։ Կարդ մտերով չի անցնի։ Երկու տուալետ սարքեն 100 միլիոն դրամ 300 հազար դոլար։ Պարշիդ 300 հազար դոլար երկու ինչ հետեմ բերել տվել։ Մի հատ հանձնարարությունը տալիս որ սարքելուց ավարտելուց հետո տալ մասնավոր գործընկերներին։ Հիմա քոշումը ասեն կարշակ չի քոշում, ասեն որ իրան կաշակ եմ տալի, գործընկեր է դա։ Հետո քեսի պիտի տամեք։ Մի որոշում եմ ասել։ Պարլամենտը գնաց, ասես կրիզիս է, ուրեմն ձեր իրավունք տվեք, քանի որ տնտեսական ճգնաժամ կա աշխարհում։ Ձունդ կար այդ ճգնաժամը։ Ուրեմն այդ ճգնաժամը քանի որ կա, ձեր իրավունք տվեք հարկային արտոնություններ տամ, հատկապես այն գործարարներին, որոնք աշխատատեղ են ստեղծում ու մեր ժողովրդին ապրուստ են տալիս։ Նայում եմ որոշումները 5-6 հոկու տվել է 300 միլիոն դրամ, այդ 1 միլիոն դոլար է հարկային արտոնություն։ Նայում եմ աղթամար, ռեստորանայի, սաունայի համալիր։ Սևանի ապի։ Եթե ես սխալ եմ ասում, մեկը տղամարդավար եկեք, ասեք Բագրատյան եկավ, երկուս հենց օրինակ բերեց։ Ասեք ժողովուրդ, գնացեք ինչ արեք, չի սպանի։ Տիշնի, կսկսի խնդար, ձեզ կսկսի քծնել։ Ասեք մեր պատասխանտուրդ, գիտես այս բաները։ Թե Բագրատյան եկավ խապեց գնաց։ Ասեք էլի, ասեք ու իրար մեջ խոսացեք, կիսվեք էլի։ Ինչ ա եղել, մենք էլ կարանք լավ լինենք էլի։ Ես ինչ ոչ պաշտոնի խնդիրն եմ, Երևանն էլ եմ լավ, Մոսկվայում էլ, Ռուսաստանում էլ, Ամերիկայում էլ, ինչ ա եղել, 1000 ու միտեղ աշխատանք ունեմ։ Ինչ ա եղել Տեր Պետրոսյանին աշխատանք ունենալու։ Շարժ չկա։ Էս մի ուժնա որ տղամարդավարի մինչև վերջ կանգնելա։ Էս մի ուժնա որ իշխանության լինելով չի թույլ տվել չարաշահու։ Եթե մենք լապացի կերացնենք, մենք ստեղ չենք լի։ Ես էլ Սերժի անունը չէի տա։ Հենց հիմա հենց այստեղ կբռնեի։ Չեմ բռնելու։ Մենք ենք իրաց բռնելու։ Ու դուք այդ քվետ մեզի կտակ։ Ես ոչ աղաչում եմ, ոչ էլ։ Ոչ էլ պահանջում եմ։ Ես ես ասում եմ, ինչ որ դուք մայիսի 6-ին կանեք, ճար չկա ուրիշ ձևի։ Կձևակերպենք արժեթուղթ օբլիգացիայի տեսքով պետական, որ կմարվի, որը կարող տակ ձեր երեխուն, որ չասեն մեռնեն պրծամ, ով որ մեռելա, երեխին թուղթը կբերի նրան կտանք։ Իհարկե, այս չնչին կոպեկները, որ հիմա վերադարձել են, դա կարող է հաշվի առնենք, բայց դա մենք իրանցել ենք ասել, մի արեք տենց բան չնչին կոպեկները։ Դեռևս 93 թվականից դա գրած ապարտք։ Մենք այնուհետև չենք կարացել տանք պատերազմի տարիներին, բայց այդքան խիղճ ունեցել ենք, որ այդ պարտքը պետք է հետ տալ, որովհետև երբ որ սովետը գնաց, Կարբաչովը փողերը ծախսել էր ու Խնայբանկի փողերը մի օրը փոզմի շեղան, բայց այդ փողերը կային։ Եվ մենք մեզ հաշիվ ենք տալի դրա համար։ Սա մեկ։ Երկրորդը, նրանք ովքեր ունեցել են դրամական ավանդներ, հիշում եք 2009-ի մայիսի մարտի 1-ին 2-ին դրամը 305-ից դարավ 380, եւ մարտիկ որ կորցրել են կունենան ուղիղ կեսը կորցրածի, կեսը կմնա բանկերին, վզին, մյուս կեսը, այդ դեպքում ուզում եմ իսկապես օգտագործել վիզբարը, մյուս կեսը պետությունը կփոխադրի ձեզ։ Եվ վերջապես գյուղատեսական վարկերը, որ 2010-ին եղել է երաշտ, դա ձեր մեղքով չի եղել։ Եվ այդ գյուղատեսական վարկերի տոկոսները կզրոյացվեն։ Բոլոր նրանք, ովքեր վարկ են վերցրել մինչև մայիսի 1-ը, մինչև 10 հեկտար մանր գյուղացական տնտեսությունների նկատի ունենք։ Մենք այս բոլորը անելու համար ոչ ասում ենք, չգիտեմ ինչ ենք մտածել, ոչ էլ այս փողերը բյուջեում կան, այս միջոցները կան, այս ամեն ինչը ձեզանից ամեն տարի թալանվում է։ Սա երջանկություն չի, սա մի հրաշալի կյանք չի, բայց համենայնպես կյանքը 2-3 անգամ լավացնելը դա մեծ պրոբլեմ չի այս երկրում։ Վերջապես որ մարդիկ զգան լավանում, արդեն մտածեն գնանք, թե մնանք, թե միգուցե հետ գանք։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Հայազգային կոնգրես, Ջիվան, Սպարտակ Ջիվանյան։